Հարությունյան, բանազորությամբ ես ավարտել եմ մանկավարժական ինստիտուտը աշխարհագրության բաժինը, այսքան իմ մասին, շատ հետաքրքիր էր, բանախոսները շատ հակիրճ և լավ ներկայացրեցին տարածաշրջանային խնդիրները, շնորհակալ եմ դրա համար, բայց ըստ էմի հատ հետաքրքիր դիսկուս նորտեղ ունեցած, ես շատ դրանից ուզեցա արտահայտվեմ, չէի որոշե արտահայտվեմ, այս շատ կարևոր պահեր, այս պահը, որ Սերժ Սարգսյանը մեր ժողովներն էին, թե ասենք Նիկոլ Փաշինյանին ընտրողները, այս շատ կարևոր եմ ես համարեմ, որովհետև ես հոգեկան հնեց հակասության մեջ եմ ընկել այդ օրերին, լինելով Սերժ Սարգսյանի սենց ասած դեմ, ընդդիմադիր մարդ, գիտակցված, ես միևնույն ժամանակ եղել եմ Նիկոլ Փաշինյանի դեմ պայքարով, հենց այդ օրերին, ու ասենք հենց էր ստացվել, որ գործից բնույթով աշխատավայրս Ամիրյանի վրա էր, ու ես անընդհատ հրապարակով էի անցնում, ու անընդհատ այդ բանի մեջ եմ եղել, ու անընդհատ մարդկանց մեջ ես ասենք մի քիչ իմ մեջ համ բան էր, պատասխանատվություն էր, համել ես գիտակցում էի ինչ ա կատարվելու ու ինչ ա սպասվում մեզ. Դրա համար ես այդ օրերին, առաջի օրերին հրապարակը մարդկանց ասում էի սրան, հետևից չգնաք, ես բարձ բուն իմաստով, ավելի կոպիտ բառով եմ ասել, չեմ ուզում ըստեղ ասեմ, ու այդքան հավաքված մարդկանցից ոչ մեկը չէր ընդդիմանում ինձ. Հակառակը, ասում են ճիշտ ես ասում, մենք ես հիմարի հետևից չենք գնում, մենք պոլի պետ լինի, Սերժ Սարգսյանը չլինի, կհիշեք այդ արտահայտությունը. Ու ես այդ ժամանակ մարդկանց ասում էի, խնդրում եմ պոլի պետ ընտրեք, Սերժ Սարգսյան, Նիկոլ Փաշինյանին չընտրեք, դա եղել է իմ ամենօրյա գործառույթը այդ օրերին, ու ես համոզվեցի պատերազմից հետո, որ եթե մենք ունենայինք պոլի պետ, գոնե այդ ստորագրությունը չէր կարող դնել պոլի պետը. Առաջքցեցի հերջիր Սերժին ու հետո արդեն սենց ասի բավական շատ մար կարին Կարապետյանի ընտրվելուց հետո արդեն այդ փողը չէին դուրս գալիս, հա, բայց էլ եմ ասեմ, եթե դու ասել մենք գնում ենք Նիկոլ Փաշինյանի հետևից, այդ հեղափոխը չէր, դրա համար մերժի Սերժին դուրս եղավ, իրանից վերջացնենք, հետո արդեն Փաշինյանի թևը ոնց որ հաղթեց։